Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 46. Բացատրիր, թե ինչպես են Աննան ու Անին կատարել հանումը։ Տասնյակից հանել են տասնյակը, միավորից միավորը։ Նկարին համապատասխան կազմիր հավասարություն։ 56-ից հանած 34, 45-ից հանած 14, 39-ից հանած 26, 48-ից հանած 25, վաժություն 265, հաշվիր արտահայտության արժեքը, սա ինքնուրույն կհաշվեք, վաժություն 266, կենգուրու մրցույթին մասնակցող 36 աշակերտներից 14-ը աղջիկներ էին, քանի տղա էր մասնակցում այդ մրցույթին, 36-ից կհանենք 14, Հայկը օղաբլիթի ու կարկանդակի համար վճարեց 90 դրամ։ Կարկանդակն արժեք 40 դրամ, որքան արժեր օղաբլիթը։ 90-ից կհանենք 40։ Վարժություն 267։ Եթե Արամենց դասարանում սովորեր ևս 3 աղջիկ, ապա աղջիկների և տղաների քանակը կլիներ հավասար։ Հաշվիր, թե քանի աշակերտ կա դասարանում, եթե տղաները 14 հոգի են։ 14-ից կհանենք 3, կստանանք 11, աղջիկների քանակը 11 է, այժմ 11-ին կգումարենք 14 և կստանանք աշակերտների քանակը։ Ամանորյա միջոցառմանը երկրորդ դասարանից մասնակցում էին 21 աղջիկ և աղջիկներից 3-ով ավելի տղա, ընդհանրապես քանի երկրորդ դասարանցի էր մասնակցում այդ միջոցառմանը։ Նախ կգումարենք 21-ին 3, կստանանք տղաների թիվը, 24, ապա 21-ին կգումարենք 24 և կստանանք ընդհանուր աշակերտների քանակը։ Վարժություն 268։ Գործնական աշխատանք։ Վանդակավոր թղթից կտրիր պատկերվածին նման պատկեր և այն բաժանիր 3 միանման մասերին։